Okay, qu'est-ce que c'est? Ramenin şu taneleri. Adam silahını taneleri bulur. Sen de söyleyeyim tanım. Adam silahını bulur. Sen bana vardı. Ben seni yaptım ömez kaldım. Yazgıda ilerisi de mişapadır cevaplı. Ben Sibay'ı kaptastik tane yaptım ama eskicek o. Eski yaptım Şirvan Gülcan. Ben de bir anneyim. Eski soğuk nişanlık tanıyım. Գրեթե դեր կարծիքով մենք հիմա ինչ երգիր կունենայինք, եթե Վազգեն Սարգսյանը կենթանի, ինչպիսի երգիր մենք հիմա կունենայինք, եթե Վազգեն Սարգսյանը կենթանի լիներ, ինչ կունենայինք։ Ավսի ժամանակ դե լավ գիտեք, ինչպիսի երգիր կունենայինք։ Ոչ թե սպես կունենայինք արդեն։ Ինքն ասում էր, որ եթե մենք մեր երգիրը չկարողացանք, մեր ազատությունը կախությունը չկարողացանք պահել, կդառնանք աշխարհի զուր երկրներից ցածր, ցածր ազգ, չեք կարող նրանց հետ օդ պարզել, իսկ այս ժամանակ արդեն գիտեին նրանք, զգացին, որ մենք ազգ ենք, որ մենք կարող ենք իրենց հետ օդ պարզել, մնացինք այսպիսին ամեն ինչից, ասենք դեմքիս զրկված ազգ մնանք, այդպիսի ազգ ենք դառել։ Իսկ այսօր ձեզ համար արդեն պարզ է, ով էր դրա հետևում կանգնած, պատվիրատուները ովքեր էին, 15 տարի ով կարող էր կանգնած, ինչ կարող եմ ասել, որ այ բանը չեմ կարող ասել, դրսի ուժերն էին, ովքեր էին, իմանանք, պիտի իմանայինք, դա դատականությունը պիտի պարզեր, իմանար ովքեր էին գլխավորները, ովքեր այս ոչիրը պատրաստեցին, բայց ինչ-որ բաներ կարելի, որ թեկուս դրսի ուժերն արեցին, բայց նաև ներսի ուժերն էր կողմնակից եղան, եթե ներսի չլիներ, ժողովուրդն ասում է, որ եզը կողը տնի չլինի, եզ ներսից կհանեն, ահա։ Հիմա այդպես է, իրենք պտի մտացեին, որ ես երկրի գլուխը կտրում են, ես երկրի տերն էին, եղաց մարդիկ բոլորը, երկիրը կապրեր խաղաղ, հանգիստ, բարգավաճ, եսես լավ, կարգին հասակով ոտի կանգնած, բայց հիմա այսպես եղավ, ոչ մեկն էլ հեչ պետք չենք, ոչ պետք չենք։ Բացահայտված չեք համարում օկտեմբերի 27-ը։ Չէ, իհարկե չես կարող ասել, ասենք ժողովուրդը, մենք բոլորս խոսում ենք, ինչ-որ բաներ ասում ենք, բայց բացահայտված չես կարող ասել։ Իսկ ինչ խանգարեց Տիկին Գրետա, ձեր կարծիքով քաղաքական կամքը չկա, ինչ կամքը չկա, դատաքննությունը չկա, դատաքննությունը այնպիսի դատաքննություն բանես, որ իսկի չգիտեիր այդքան մարդկանց բանի զոհերի արյան գնով գնացող դատավարություններ, այնպիսի դատավարություն արեցին, իսկի պատվամավորները այդքան շատ պատվամավորները ընդամենը մի մասը բան տվեցին, հարցազրույց տվեցին, իանի անցել է երկու տարի, չենք հիշում, արդեն չենք կարող վազել, ուշերժան բարև տղաս, ոնց եք, շնորհակալ ենք, ոչ, ոչ։